կանոնիկների վերաբերյալ, նախ առաջին հերթին նշեմ, որպես նաև նախարարության մշտարտակման և գնահատման համակարգը ներդրող գործընթացի համակարգող և այդ ոլորտում պատասխանատուան և նաև հակակոռուպցիոն, կառավարության հակակոռուպցիոն գործունեության ներմուշկերտեսչական խորհրդի մասնակից որպես նախարարության ներկայացուցիչ չափազանց կարևորում է համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ, հատկապես Transparency International-ի հակակոռուպցիոն կենտրոնի աջակցությամբ իրականացվող համապատասխան ուսումնասիրությունների, հետազոտությունների, դրանց արդյունքների ներկայացման։ Մենք հնարավորություն ենք ունեցել մի քանի ոլորտներում նման հետազոտությունների ուղղությամբ համագործակցել և արդյունքները կիրառելի դարձնել և օրենսդրության մշակման և կոնկրետ ծրագրերի իրականացման գործընթացում, մասնավորապես և ՍՓ ոլորտում, և զբաղվածության ոլորտում, առանձնահասարակական կազմակերպության հետ, մինչ այդ Օքսվամ հասարակական կազմակերպության, Օքսվամի աջակցությամբ իրականացվող տարեցների ոլորտի հետազոտությունների շրջանակում ենք մենք համագործակցել, քանի որ խնդիրները բավականի շատ են և միայն նախարարության ուժերով այդ ուսումնասիրությունները իրականացնել, խնդիրները բացահայտել և համապատասխան առաջարկությունները ներկայացնել հնարավոր չէ, միանշանակ ողջունելի այս նախաձեռնությունները և դոնորները իհարկե ճիշտ են վարվում, որ համապատասխան դրամաշնորներ են տրամադրում և հնարավորություն են ստեղծում խնդիրները ուսումնասիրելու, վերլուծելու և առաջարկություններ ներկայացնելու համար։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս հետազոտությանը, որը վերաբերվում էր առանձնահատուկ խնամքի մնացած երեխաների հայտնաբերման, հաշմարման, աջակցության տրամադրման ուղղությամ առկա կոռուպցիոն ռիսկերի բացահայտմանը և նաև առաջարկությունների ներկայացմանը, իսկ սկզբանե մենք համագործակցել ենք կազմակերպության հետ և նաև հաշվետվությունը որոշ չափով փոփոխվեց, բայց ընդհանրապես այս հետազոտությունների մասով մենք արձանագրում ենք, որ կա լուրջ մեթոդաբանական խնդիր, որ շատ լավ կլինի, որ նախապես մշակված և հստակ հաստատված մեթոդաբանությամբ սկսվի ուսումնասիրությունը։ Ճիշտ է, հետագայում հաշվետվության մեջ որոշակիորեն լրացվեց մեթոդաբանություն մասին, բայց դա արդեն համապատասխանեցվեց կատարված ուսումնասիրությանը և որոշակի խնդիր կա դրա ներկայացչական լինելու և ավելի այդ տարածել ամբողջ այդ գործընթացների վրա այդ տեսակետից։ Ինչևէ, հատկապես օրենսդրության մասով լուրջ ուսումնասիրությունները կատարվել են, շարմանամասը վերլուծությունները և ներկայացվել է առաջարկություններ, բավականին մեծ թվով առաջարկություններ, որոնք ցավոք սրտի աշխատանքները ավարտվել են 17 թվականի հուլիսի 30-ին և դրանից հետո, քանի որ նաև լուրջ բարեփոխումներ են իրականացվում այս ոլորտում, կանթուված ռազմավարություն և երկար ժամանակ քննարկվում էր ընտանեկան օրենսդիրքը և բարեբախտաբար արդեն ընդունվել է ընտանեկան օրենսդիրքը, հիմա երեխայի իրավունքի մասին օրենքի նախագիծն է արդեն ներկայացվել, կառավարություն ենթաօրենսդրական ակտեր են մշակում և որդեգրման են կապված և խնամատար ընտանիքի հետ կապված, այսինքն որոշակի առումով այս առաջարկությունները արդեն կորցրել են արդիականությունը։ Դրա համար լավ կլիներ, որ անմիջապես հետազոտություն ավարտելուց հետո 1-2 ամսում այս ներկայացումները լիներ և այդ առաջարկությունները և օգտագործողներին և հետաքրքրված կազմակերպություններին ներկայացվել, որը կարելի է հաշվի առնել հետագա ծրագրերը իրականացնելու ժամանակ։ Ինչ վերաբերվում է այո այդ կոնկրետ առաջարկություններին, մի մասը արդեն ընդունված օրենսդրության մեջ և նախագծերում իրացվել է, այսինքն դա նշանակում է, որ հետազոտությունը որոշակիորեն ճիշտ բացահայտումներ է կատարել և առաջարկությունները միանշանակ տեղին են։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ նաև առաջարկություններ կամ վերահսկողական մեխանիզմների, հատկապես հաստատություններում երեխաների խնամքի, դաստիարակության հետ կապված հարցերին, պետք է ես առիթ օգտագործեմ և ասեմ այն կարևոր ձեռբերումների մասին, որը ունի նախարարություն այս վերջին տարիների, միանշանակ երեխաների պաշտպանության ոլորտը գտնվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և նրա հետ համագործակցող կազմակերպությունների անմիջական ուշադրության կենտրոնում և հենց նույնիսկ համաշխային բանկի ծրագրի շրջանակներում մենք մշակել ենք և նախարարի ժամանակ հաստատվել է
մշտապիտակման և գնահատման կար, և այդ կարգի հիման վրա մշակվել են և արդեն գնահատվել և անքու պաշվետություններ ներկայացվել են երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող 11 ծրագրերի և ամբողջ գործիքակազմը և իրականացվել է գնահատում և նույնիսկ առանցին ծրագրերի գծով երկրորդ անգամ է այդ գնահատումը իրականացվել, հաշվետություններ ներկայացվել են որոշահագրգի կողմերով և քննարկումներ իրականացվում են, որը ցույց հնարավորություն է տալիս բարելավելու ոչ միայն օրենսդրությունը, այլ նաև հենց շահառուների կարծիքի ուսումնասիրության հիման վրա, որոնք և երեխաներն են, և ծնողներն են, և աշխատակիցներ են, և նաև հենց այդ աշխատակիցների կարողությունների գնահատման հիման վրա կոնկրետ ձեռնարկել համապատասխան քայլեր այս ուղղությամբ և օրենսդրությունը բարելավելու և իրականացման մեխանիզմները ստակեցնելու և ծառայությունների որակը բարելավելու ուղղությամբ։ Այն, որ բարեփոխումները չափազանց կարևոր են և նաև միջազգային դոնորների ուշադրության կենտրոնում է, շատ կարևոր է, որ հենց նաև USAID-ի աջակցությամբ մեր ծրագրի շրջանակներում մենք շատ ներկայացական խմբով երևի շատերը մասնակցել են այդ գնահատմանը, մենք հունվարին էր չէ կարծեմ իրականացրեցինք բարեփոխումների գնահատում շատ ներկայացական խմբով և որի արդյունքներով հաշվետվությամբ կներկայացրեն համապատասխան առաջարկություններ և հենց այդ ժամանակ էլ մենք զգում ենք, որ այո կան որոշակի խնդիրներ և օրենսդրության մասով և իրականացման մասով և հատկապես այլընտրանքային ծառայությունների ապահովման տեսանկյունից առանցին ուղություններով ունենք որոշակի առաջընթաց, բայց մնացած ուղություններով, այ եթե մենք հետո համեմատենք այնուհետ սպորտական երկրների հետ, կիմանանք թե հատկապես որտեղ մենք լուրջ խնդիրներ ունենք։ Եվ բարեբախտաբար այդ վերակազմակերպումների գործընթացը շուրջօրյա հաստատությունների, հատկապես գիշերօթիկ հաստատությունների իրականացում է ցավոք տարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով ոչ այն ակտիվությամբ, որը հենց նախարարությունը կցանկանար, ցինքը դա և ռեսուրսների բացակայումն է, առանցին դեպքում նաև սուբյեկտիվ գործոնների խնդիր կա, բայց այնուհանդերձ այդ բարեփոխումները իրականացվում են և այս տեսակետից նույնպես այն, որ ասում ենք երեխաների ոլորտ, հատկապես թույլ մասը միանշանակ սա գտնվում է կառավարության և նախարարության ուշադրության կենտրոնում և ամեն մի այսպիսի բարձրաձայնումներ, այսպիսի փաստական և հատկապես այստեղ հետազոտության մեջ շատ մեծ է փորձագիտական վերլուծությունները, փորձագետների կարծիքները, իհարկե կարևոր են, հատկապես նաև անցկացվել է կարծեմ շուրջ 56 անձի հարցազրույցներ, որոշակիորեն կարևոր է, որ այո կարելի դրանք նույնպես հաշվի առնել հետագա բարեփոխումների իրականացման տեսակետից։ Ասելիքս, եթե ամփոփեմ, միանշանակ դրական է գործընթացը, բավականին աշխատանք կատարվել է, միայն կարելի այս ամենը դարձնել ավելի արդյունավետ, ավելի ժամանակին իրականացնել և ամբողջությամբ կատարված աշխատանքները փորձել իրազեկվել և ներկայացնել հաշվետվության մեջ։ Այն մենք նույնպես խնդիր ենք ունենում, որ որոշակի եթե հաշվետվությունները ուշանում են, մեկերոնակ մենք պրոցես օրթոպեդիկ պարագաների ծրագրի շրջանակներում գնահատումը ներկայացրեցինք, առաջարկություն ենք ներկայացնում ներդնել հավաստարվման գործընթացը, այնինչ արդեն կառավարության որոշմամբ այդ գործընթացը պետք է իրականացվի հավաստագրման մեխանիզմներով։ Եվ մենք մեր հաշվետվության մեջ արդեն վերջում հաշվետվությունը չենք փոխում, բայց 17 թվականի փոփոխությունները ներառում ենք։ Այդ դրամը շատ լավ կլիներ դրանից կշահել ու արդյական կլիներ, որ վերցնի հաշվետվություն։ Այդ վերջի փոփոխություններ ու նաև այս մշտադիտարկման մասը, որ հանձնարարվում է մեծացնել վերահսկողությունը, ստեղծել մեխանիզմներ և այլ, այս ամենը ստեղծված է դեռ ավելի 18 թվականի նախարարի իրամանով մշտադիտարկման ծրագրի մեջ ներառված է բոլոր պոակներին, այդ թվում նաև երեխաների պաշտպանության ոլորտի պոակների մշտադիտարկումը և գնահատումը անկախ կազմակերպության կողմից ամբողջ գործիքակազմը մշակված է, դիտարկումները սկսվել են, բազմաթիվ բացահայտումներ ունեն և այս ամբողջ տարին այդ գործընթաց իրականացվելու է և գտնվելու են մեր ուշադրության կենտրոնում։ Դրա համար կուզենայի արդիականությունը մեծացնել նման հետազոտությունների, որ նաև կարողանայի ինչ-որ ժամանակով չսահմանափակել և նաև այդ փոփոխությունները հաշվի առնել։
ինչ որ է հաջողություն եմ ցանկանում եւ նաեւ այդ շեշտադրումները զուտ, քանի որ հակակոռուպցիոն ծրագրի շրջանակներում իրականացվել հետազոտություն, դա չի նշանակում, որ դուք պետք ասեք, որ այս մի տեղակերման մասին մասնավորապես նշեմ, օրինակ ասում եք, պարզվեց, որ չնայած երեխաների վայլան, առկա են բազմաթիվ համակարգային խնդիրներ, որոնք նպաստում են կոռուպցիոն ռիսկերի, որոնք կարող են նպաստել կոռուպցիոն ռիսկերի, այսինքն այդ անմեղության կառխավարությունը պետք է հաշվի առնել, կարող են նպաստել, այո, եթե չկա համապատասխան կառխավորումներ, եթե չկա հստակ ձևակերպումներ, կարող են նպաստել, բայց դա չի նշանակում, որ պարտադիր նպաստում են կոռուպցիոն ռիսկերի, այնպես որ կարելի է ավելի ճիշտ ամեն ինչ ներկայացնել, դրանից ոչ մի բան չի փոխվի, բայց շատ ավելի իրական կլինի եւ արված աշխատանքը գտնարձի եւ չարվածի վերաբերյալ առաջարկությունները շատ ավելի տեղին կլինեն։ Մնացած մանր թերությունների կամ խնդիրների կամ առաջարկությունների վերաբերյալ վարչությունը մանրամասն ուսումնասիրել է, ձեզ կարծիքը ներկայացնի, հաջողություն եմ ցանկանում ձեր ներկայացման քննարկումների ընթացքում, կարծում եմ, որ ավելի մանրամասը կարող է քննարկել ուսումնասիրության արդյունքները։ Շնորհակալություն։